Հայաստանի կառավարությունը հաջողությամբ իրականացրել է Եվրոբոնդերի թողարկում։ Այս թողարկմամբ մենք ներգրավել ենք, թողարկել ենք 750 միլիոն դոլարի, ամերիկյան դոլարի պարտատոմս, և շատ կարևոր է արձանագրել, որ թողարկումը տեղի է ունեցել մեր Հանրապետության պատմության ամենանպաստավոր պայմաններով, ամենացածր տոկոսով, և սա իհարկե շատ կարևոր ազդակ է մեր տնտեսության համար։ Առաջինը, սրանով մակրոտնտեսական կայունության երաշխիք է ձևավորվել։ Երկրորդը, ըստ էության կարող ենք ասել, որ ետ պատերազմյան տնտեսական շոկի հաղթահարման առաջին լրջագույն ազդակն է, ինչը նաև վկայում է, որ միջազգային ներդրողները վստահություն են տածում Հայաստանի տնտեսական ապագայի և կառավարության կողմից վարվող քաղաքականության նկատմամբ, և նաև ուզում եմ արձանագրել, որ քանի որ այս թեմայով կան որոշակի քննարկումներ, այս թողարկումը ամենևին էլ արտահերտ, արտառոց կամ արտակարգ երևույթ չէ, որովհետև նախատեսված է 2021 թվականի պետական բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման գործիքակազմում, և այս առումով կարող ենք արձանագրել, որ տարին, տնտեսական տարին սկսել ենք շատ ուժեղ դրական ազդակով, և հույս ունենք, որ այս դրական ազդակը իր հետ կառաջացնի շղթայական ռեակցիա, և արձանագրեմ, որ տոկոսը թողարկման 3.8% է ընդ որում, ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականի թողարկումը, որը նույնպես շատ հաջող էր գնահատվում, և էլի աննախադեպ ցածր տոկոսով էր տեղի ունեցել թողարկումը, այն ժամանակ 4.2% էր թողարկումը, և սա այս արձանագրումը և նորությունը չափազանց կարևոր է, կարևոր է նշել, որ պահանջարկը եղել է շատ ավելի մեծ, մոտավորապես առաջարկը կամ պահանջարկը, կարելի է երկու ձևով էլ ասել, շատ ավելի մեծ, շուրջ 3 միլիարդի պահանջարկ է եղել մեր պարտատոմսերի, բայց մենք այս պահին որոշել ենք ներգրավել 750 միլիոն դոլարը։ Այս քննարկումը իր մեջ որևէ հրապարակային առաջարկ ներդրողներին չի պարունակում, և նախատեսված է օգտագործման բացառապես Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի տիրույթում։ Իսկ բովանդակության հետ կապված կարևոր է այն արձանագրումը, որ մենք 2021 թվականին այսպիսի թողարկում ունեցել ենք ոչ թե պահային գնահատման արդյունքում, այլ դա եղել է մինչ այժմ վարված համապարփակ քաղաքականությունների ըստ էության գնահատականը միջազգային կապիտալի շուկայում ներդրողների համայնքի կողմից, և շատ կարևոր է, որ մենք, երբ որ պետական պարտքի մասին ենք խոսում և դատողություններ ենք անում, թե աճել է կամ նվազել է, մի փոքր բովանդակության անդրադառնալ այդ փոփոխությունների, որովհետև առաջին հայացքից բացարձակ թվով աճը ընկալվում է որպես բացասական երևույթ, բայց պետք է հաշվի առնել, որ պետական պարտքի վարկագիծը հետևանք է արկաբյուջետային քաղաքականության և պետական բյուջեի, այլ կերպ ասած միավոր է երկիրը, որը ունի դեֆիցիտ իր պետական բյուջեում, չի կարող մտածել անվանական արտահայտությամբ կամ բացարձակ թվով պարտքի նվազման մասին, որովհետև որևէ տարվա պետական բյուջեի դեֆիցիտը ֆինանսավորվում է ներգրավող փոխարոմ միջոցների ճանապարհով։ Միակ դեպքը, որ կարող է քննարկվել
բացարձակ տվող պարտքի նվազման հարց, այն է, երբ որ նպատակադրում արվի հասցնել զրոյի դեֆիցիտը, ինչ որ ժամանակի ընթացքում դա կդառնա հնարավոր։ Բայց մենք այդպիսի քաղաքականություն չենք ունեցել, չունենք և մեծ հավանականությամբ չենք ունենա, որովհետև դա զարգացմանը նպաստող քաղաքականություն չի կարող համարվել։ Մի կարևոր հանգամանք ևս պետք է արձանագրենք, որը վերաբերվում է մասնավոր հատվածի խոշոր ընկերությունների և բանկերի հնարավորություններին։ Ըստ էության մենք այս քայլով բացահայտեցինք շուկայի կոնյուկտուրան, և իրենք նույնպես հնարավորություն և կարծում եմ պետք է ցանկություն ունենան ներգրավել Եվրոբոնդերի տեղաբաշխման միջոցով միջոցներ արտաքին բաց շուկաներից, և այդ իմաստով այս քայլով մենք իրենց համար իրենց գործի կեսը արդեն արել ենք, որովհետև իրենց պարտատոմսերի գնահատման համակարգում այլևս երկրի ռիսկերը առնվազն է այս պահին, և տնտեսական բոլոր միտումները և տրենդները բացահայտված են, այսինքն իրենց մնում է ուղղակի իրենց մասով ազդագրերը հստակ ձևակերպել և ներգրավել միջոցներ։ Այսինքն այս ֆոն ըստ էության ճանապարհ ենք բացել նպաստավոր պայմաններով, որպեսզի ընկերությունները նույնպես թողարկեն պարտատոմսեր, մասնավոր և ֆինանսական միջոցներ ներգրավեն։ Այո, իրենց համար այս պահին այլևս երկրի հետ կապված բոլոր հարցերը, ռիսկերը և կոնյուկտուրան բացահայտված է, այսինքն դա լավ հնարավորություն է այդ շուկա մտնելու կամ ովքեր այդ շուկայում կան, կրկին թողարկում իրականացնելու համար։